մեղադրանքով դատեն դատավորի որոշումը դատանի բակում աջակիցների վրդովմունքն առաջացրեց, նրանք ամոթ էին վանկարկում այժմ մեղադրանքեր առաջադրված դատավորը լրիվ այլ հոդված հնչեցրեց այս պահին, ինչ կարող եք ասել։ Այստեղ հոդվածների ձեռնարկատիրական հոդվածին վերաբերող ապօրինի ձեռնարկատիրական ամբողջ դատաքննությունը լրիվ թեմայի մասին էր եւ ամբողջ իշխանական քարոզչամեքենան Նիկոլիս Ստրուկ դատաիրավական համակարգը գլխավոր դատախազ քննչականի պետ բոլորի գլխավորությամբ ուղղակի կատարում էին ամբողջ այս ընթացքում Նիկոլ Փաշինյանի քաղաքական պատվերը եւ քաղաքական իշխանության պատվերը եւ ամբողջ քարոզչական արշավը նույնիսկ երեք կարծեմ հարցопատասխանի օրը Նիկոլ Փաշինյանի պահվածքը վկայում էր քաղաքական պատվերը տրված է ուղղակի փաթեթավորման հարցեր դատավորը հիմա տարբեր փաթեթավորումներ բայց իշխանության համար թիվ 1 հարցը Սերբազանը պետք է մնա անազատության մեջ դեռ հարց է թե ինչ համանախապակումներ կան Սերբազանի հետագա նույնիսկ անազատության մեջ գտնվելու ընթացքում հրապարակային խոսքի, քարոզի եւ այլնի պետք էր այս իշխանությանը բոլոր հայրենասեր, հայրենատեր, խոսքի կշիռ ունեցող հասարակության կողմից այդ խոսքը ընկալվող բոլոր ակտիվ գործիչներին ուղղակի անազատության մեջ պահել, լռեցնել, սա առաջինն է, սա վերջինը չի, ու այսպես շարունակվելու է ընդհանրապես մանր ֆյուրերիկները փոքր երկրներում փորձում են իրենց անաչու ցանկացած խոսք, իսկ այս դեպքում նաև հայրենադավության, հայրենիքը մաս-մաս թշնամուն հանձնելու գործողությունները սահուն իրականացնել, որպեսզի դրան ըմբոստություն չլինի։ Եվ պատահական չի, որ սրան հաջորդելու են շատ քայլեր, սրան հաջորդելու են կուսակցությունների դեմ արշավներ, կուսակցությունների արգելումներ, դեպ առնվազն հարցուպատասխանի շատ բաներ, բացահայտեր դա եւ նաեւ փոքր ֆյուրերիկը բնականաբար պետք է պատրաստվի իր համար այսպես սարսափազդու ընտրություններին բաց դաշտով հանդես գալու, որպեսզի հետագայում փորձի շարունակի ենթադրում եմ ու համոզված եմ անարդյունք փորձի շարունակի կատարել Ադրբեջանի եւ Թուրքիայի պահանջները։ Իսկ այդ ձեր նշած կուսակցությունները ինչ պետք է անեն հիմա այստեղ ինչ պետք է հաջորդի դատավորը կարդաց վճիռը հիմա այստեղ ելույթներ կունենան ու կգնան տուն այդքանով կսահմանափակվի թե այդուհանդերձ սա կարող է Հարգելի մերի, ես կառաջարկեմ այսօր մեր падգամավորների հետ ամբողջ երեկո անցկացնել, որպեսզի տեսնել, որ տուն գնալը շատ վաղուց ընդդիմադիր մեր падգամավորների եւ շատ ընկերների համար վաղուց դադարել է առօրյա կյանք լինելը մի մասը գնում է բանկ, մի մասը շարունակում է այդ պայքարը Սերբազանին են դոքանում Քայլեք, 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 ժողովուրդը